Սայքերուստան կերության ուղիղ եթերում ազդարար լրատվականն է, տաղավարում աշխատում է Ելենա Ավետիսյանը, բարև ձեզ։ Օրվա գլխավոր նորությունները նախակիրճ։ Նոյեմբերի 2-ին ժամը 10:25-ին Հայաստանի որոշ մարզերում եւ Երևան քաղաքում դադարեցվել է էլեկտրամատակարարումը։ Ըստ նախնական տվյալների տեղի ունեցել համակարգի խափանում։ Նոյեմբերի 2-ին կայացել է Հայաստանի Օլիմպիական կոմիտեի Շիրակի մարզի ներկայացուցչության Անդրանիկ նիստը, որի ընթացքում քննարկվել է օրակարգային 5 հարց։ Մարալիկն արդեն 185 տարեկան է, քաղաքն իր տոնն է նշել։ Նոյեմբերի 2-ին ժամը 10:25-ին Երևան քաղաքում եւ Հայաստանի որոշ մարզերում դադարեցվել է էլեկտրամատակարարումը, ըստ նախնական տվյալների տեղի ունեցել համակարգի խափանում։ Հոսանքազրկումից որոշ ժամանակ անց ազդարար լրատվականը տեղի պատասխանատուներից է փորձել պարզել ստեղծված իրավիճակի պատճառը։ Նոյեմբերի 2-ի առավոտյան հոսանքազրկվեց Գյումրին, այնուհետ պարզ դարձավ, որ Շիրակի մարզն ամբողջությամբ է հոսանքազրկված։ Քաղաքացիների կողմից բազմաթիվ փողոքներն ու դժգոհություններն ուղղորդեցին դեպի Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերության խարս մասնաճյուղի Գյումրի Էլցանց։ Հերթապամասում պատկերն այսպիսին է՝ անդադար հնչող հեռախոսազանգեր։ Քաղաքացիները հետաքրքրվում են, թե երբ կվերականգնվի էլեկտրամատակարարումը։ Պատասխանատուն, սակայն, նշում է, որ հստակ չի տիրապետում իրավիճակին։ Մեր համակարգը ամբողջությամբ մեջը նա փոշոտը տարել, որի պատճառով հուսանքի վարչապետ Հայաստանը ինֆորմացիա պես հետո վերականգնեցին, նույն հուսանքը շատ քիչ է։ Ուզենի լսելին որ քիչ վերականգնեն գեներատորներ խոդի կուրանտերի ուրիշ տերիֆոնյան տուրիստին ես տերիսանց։ Բար մենք իմստա զանի կպատասխանք։ Մենք էր ուշումի։ Մարզային, մարզային ղեկավարություն դեղ է, ինչ որ պետք է ձեզ ինֆորմացիա կուրա։ Այնուհետ եղանք նաև Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերության խարս մասնաճյուղում։ Գլխավոր ճարտարագետ Գրիգոր Մարտիրոսյանը նշեց, որ առաջին հոսանքազրկումը կարճատև է եղել։ Շեշտեց, որ խոսքը միայն Շիրակի մարզի մասին չէ, այլ ամբողջ հանրապետությամբ էլեկտրաէներգիա չի մատակարարվում։ Համակարգային վթար է տեղ ունեցել, ես չեմ կարող ասել, քանի որ ես համակարգը չեմ կառավարում, չեմ շահագործում, եւ ըստ էության դու մետեղի ունեցել 10:25, 10:34 նորից միացվեց եւ հիմա մենք կատարում ենք միմիայն Հայաստանի էլեկտրական ցանցերի կարգավորական ծառայության հրամանները։ Թե ինչի հետևանքով է վթարը կամ երբ կվերականգնվի, պատասխանատուն չգիտեր։ Հավելեց, որ կարևոր նշանակություն ունեցող որոշ հաստատություններում էլեկտրաէներգիայի մատակարարումը վերականգնվել է։ Եթե համակարգը լարում չի ապահովի, մարզում բնականաբար ես էլ լարում չեմ անում։ Ապահովել է եւ ունենք հրահանգ, որ առայժմ դերևս որոշակի կենսաբանական օբյեկտներն ենք լարում տալիս եւ կամաց-կամաց իմ կարծիքով կվերականգնվի համակարգը։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, թե վթարը որտեղ է եղել։ Փաստորեն մենք հիմա ունենք լարում, սակայն ապահովում ենք կենսաբանական օբյեկտները եւ սպասում ենք հրահանգների։ Հոսանքազրկման հետևանքով կանգ էր առել տարբեր հաստատությունների աշխատանքը։ Գյումրեցիները ևս տեղեկություն չունեին իրական պատճառի մասին եւ ստեղծված իրավիճակի վերաբերյալ ունեին սեփական կարծիքն ու պատկերացումները։ Լույսը միացրած էր, երեխն կատ կտակ ծնեի պլիտի վրա, էդ էր միացած, երեխի կատը կիսատ մնաց էդ։ Մեկ երեխի կտաս կսորվին կոմպյուտերով էդ անջատվա միամնի։ Հովարային անջատում ներկու դանոր ստուգենք է ձելի ճիշտ, որ ծմերը դիմադր են։ Նազել Էլբակյան, Արթուր Մարկարյան, ազդարար։ Էներգետիկ կոլապսի հետևանքով մայրաքաղաքում կատվածահար վիճակում հայտնվել հատուկ նշանակության օբյեկտ համարվող Երևանի մետրոպոլիտենը։ Մայրաքաղաքում տարածված խուճապն առաջին հերթին վերաբերել է այն մարդկանց, որ ովքեր մնացել էին վագոններում, իսկ վագոններն էլ թունելներում։ Պարզ է դարձել, որ գործող 8 շարժակազմից միայն 2-ն են մնացել թունելում, մյուսները եղել են կայարաններում կամ դրանց մոտ։ Մետրոյի աշխատակիցները կես ժամվա ընթացքում կազմակերպել են ուղևորների տարհանումը վագոններից։
Արմյուզի 12-ի լուրերը սկսվեց այսպես տաղավարից դուրս, այլ հնարավոր չէ լինի, եթե չներ հոսանքի այլ ընտրանքային աղբյուրը։ Երևան ու հանրապետության մի շարք քաղաքներ հոսանքազրկված էին։ Առավոտյան 10:25-ից Երևանի կենտրոնում ու գրեթե բոլոր բանուկ խաչմերուկներում երթևեկությունը կանգնեց։ Լուսակիրները չէին աշխատում դեպի կենտրոն տանող փողոցներում, մեքենաների շարժումները անշարժ մնացին գրեթե կես ժամ։ Ճանապարհներին մնացին նաև տրոլեյբուսները, վարորդները տվյալ երթուղու համար ուղևորներից գումար չեն վերցրել։ Իսկ որվա պլան ինչպես ենք վճարում հարցնում են։ Երկրորդ կարգի հաշմանդամ Սուրեն Հարությունյանը ամեն օր մշտականով է օգտվում տրոլեյբուսից։ Մոտը երթուղայինի գումար չկա, 40 րոպե սպասում է։ Գիշերվանից չեմ կարող մասնել։ Մետրոյի որոշ շարժակազմեր մնացել էին երկու կայարանների միջև։ Հոսանքի գնալուն պես մետրոյի բոլոր կայարաներում անվտանգության աշխատակիցները դուրս են հանել գնացքի սպասող ուղևորներին։ Ամենամեծ վնասը նաև, որ մեր ուղևորներից մնացել են շարժակազմերի մեջ եւ 30 րոպեիվա 25-ից 30 րոպեիվա ընթացքում տարահանել են ուղևորներին։ Ժամը 11:17 հոսանքը մետրոյին վերականգնվել է, շարժասարքերը անխափան հասել են կայարաններ, քաղաքացիներն անվնաս դուրս են բերվել շարժակազմերից, ուղևորներից մեկը հղի է եղել, փոքրինչ վատ է զգացել թթվածնի պակասից, աշխատակիցները շտապօգնություն են կանչել, կնոջ վիճակը լավ է։ Ուրախություն Ուղևորները բոլորը ժպտալով էին դուրս գալիս, դա մեր համար շատ կարևոր է։ Որն է հոսանքազրկման պատճառը, էներգետիկայի նախարարությունը միայն անվտանգության աշխատակիցներն էին ասացին, որ աշխատանքի է եկել միայն նախարարը, հանդիպելն անհնար է։ Հայաստանի էլեկտրական ցանցերում ևս անվտանգության աշխատակիցներն էին ասացին, ոչնչով օգնել չենք կարող։ Ավելի ուշ հաջողվեց ճշտել, որ համակարգի աշխատանքը դադարեցվել է էներգետիկայի նախարարության էլեկտրոէներգետիկ համակարգի օպերատոր փակբաժնետիրական ընկերության կողմից։ Էներգետիկայի նախարարության մամուլի խոսնակի հաղորդմամբ հոսանքազրկումը տեղի է ունեցել ռելեային պաշտպանման համակարգի գործադրման պատճառով։ Սեպտեմբերի 22-ից Հայաստանի Հանրապետության ատոմային էլեկտրակայանը դուրս էր բերվել էներգահամակարգից, այսինքն կանգնեցվել էր վերալիցքավորման պլան նորոգման եւ անվտանգության միջոցառումների ներդրման համար։ Այդ աշխատանքները պետք է տևեն 54 օր եւ այս օրերի ընթացքում մենք Իրանից Հայաստան ենք ներգրում 190 մեգավատ հզորությամբ էլեկտրաէներգիա։ Հայաստանի էներգահամակարգի մեկուսացման արդյունքում էներգահամակարգում հաճախականությունը իջել էր մինչև 45 հերց, որի պատճառով էլ հոսանքազրկվել էին համակարգի էներգասպառողները։ Ընդհանուր մասնագիտական քննություն պարզելու համար տեղի ունեցածի պատճառները եւ հետագայում դրանք բացառելու համար։ Ժամը 11:50-ի դրությամբ էլեկտրոէներգետիկական համակարգի օպերատորը տարածեց տեղեկություն, հանրապետության տարածքում բոլոր օբյեկտներն էլեկտրաէներգիա ունեն։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը քննարկել է պետ ծառայողի վարչատրության, պետ բյուջեի նախագիծը եւ մաքսային միություն Եվրամիություն խնդիրները։ Էդուարդ Չարմազանովը եկող տարվա պետական բյուջեն երազանքների բյուջե չի համարում, բայց կարծում է, որ այն իրատեսական է։ Էդուարդ Շարմազանովը ՀՀԿ խորհրդի եւ գործադիր մարմնի նիստից է գալիս։ Ավելի քան 3 ժամ տևած նիստի ընթացքում հարաբերական ղեկավարն անդրադարձել է պետական ծառայողների վարչատրությանը, եկող տարվա պետ բյուջեի նախագծին եւ մաքսային միություն Եվրամիություն հարցերին։ Էդուարդ Շարմազանովը եկող տարվա պետական բյուջեն երազանքների բյուջե չի համարում, բայց կարծում է, որ այն իրատեսական է։ Մեր կուսակցության ներկայացուցիչն ես էլ որպես կուսակցության ղեկավար մարմնի ներկայացուցիչ ասեմ, իհարկե, այս բյուջեն մեր երազանքների բյուջեն չի, բայց սա իրատեսական բյուջե է։ Էդուարդ Շարմազանովը 2014-ին ավելի քան 270,000 քաղ ծառայողի աշխատավարձ է բարձրանալու, եւ ըստ նրա դա միայն բարձրաստիճան պաշտոնյաներին չէ, որ վերաբերում է, որովհետեւ դրանց մեջ են առաջին հերթին գլխավոր մասնագետներ, առաջադար մասնագետներ, առողջապահական ոլորտի աշխատակիցներ, քույրեր, բուժքույրեր, բժիշկներ, մանկավարժներ, ուսուցիչներ։ Էդուարդ Շարմազանովը անդրադառնալով Եվրամիություն եւ Մաքսային Միության անդամակցությանը պնդում է, որ Մաքսային Միության 3 երկրներն էլ կողմ են արտահայտվել Հայաստանի Մաքսային Միությանը անդամակցելուն, իսկ Եվրամիության գործընկերներն ըստ Շարմազանովի ըմբռնումով են մոտենում Հայաստանի որոշմանը։ Ոստիկանությունը հայտնաբերել է հակ գրասենյակ ներխուժած անձին։ Արսեն Օհանյանը բերման է ենթարկվել ոստիկանության կենտրոնական բաժին։ Շարունակում ենք թողարկումը։ Բանակում չծառայած երիտասարդները մարտական հմտություններ են ձեռք բերել։ 30 երիտասարդ ծանոթացել է զինվորական առօրյային, այցելել մարտական դիրքեր, եղել են զորանոցներում, շփվել զինվորների հետ եւ սովորել զենքի հետ վարվելու կանոնները։
Հայաստանի աշխարհագրական դիրքը պահանջում է մշտական ռազմական պատրաստություն։ Վինստոն Չերչիլն ասել է. «Եթե ուզում եք խաղաղություն, պետք է պատրաստ լինեք պատերազմի»։ Հենց այս գաղափարով են առաջնորդվում երիտասարդ լիդերների դպրոցի մարտական պատրաստության ակումբի անդամները։ Մարդը պետք է տուն կառուցի, զավակ ունենա եւ ծարտընկի, ապա հայ մարդը այս երեքի հետ միասին պետք է տիրապետի զենքի։ Երեք ամիս առաջ սա միայն գաղափար էր։ Ամեն ինչ սկսվեց ընկերական զրույցից, որ բանակում չծառայեց հայ երիտասարդները պետք է մարտական հմտություն ունենան։ Դասընթացի նպատակն է երիտասարդներին ծանոթացնել զինվորական առօրյային, առաջին բուժօգնության կանոններին եւ ներկայացնել տարածաշրջանի իրավիճակը։ Դասախոսումներ ենք արտացել հայտնի վերլուծաբաններ եւ փորձագետներ, այդ թվում նաեւ պաշտպանության նախարարությունից պարոն Արծուն Հովանեսյանը, Դավիթ Ջամալյանը։ 18-30 տարեկան 30 աղջիկներ եւ տղաներ այցելել են մարտական դիրքեր։ Եղել են զորանոցներում, շփվել զինվորների հետ եւ սովորել զենքի հետ վարվելու կանոնները։ Մարտական պատրաստության ակումբին աջակցում են Մովսես Գորգիսյանի անվան Հայաստանի Սթրայքբոլի Ֆեդերացիան, Հայ Բարեգործական Ընդհանուր Միությունը, Ամերիկյան Հայկական Համագումարը եւ Ակադեմիական Համագործակցության եւ Օժանդակության Հայկական Ասոցիացիան։ Պաշտպանության բանակի օպերատիվ տվյալների համաձայն հոկտեմբերի 27-ից նոյեմբերի 2-ին ընկած ժամանակահատվածում Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 280 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է ավելի քան 1600 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապատասխանների կողմից ձեռնարկված պատասխան գործողությունների արդյունքում հակառակորդի դրսևորած ակտիվությունը ճնշվել է։ ՀՀԿ Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Ժակ Ֆորը ժամանել է Ադրբեջան, որին հանգստյան օրերին միանալու են նաև ռուսաստանցի համանախագահ Իգոր Պոպովն ու ամերիկացի համանախագահ Ջեյմս Ուորլիքը։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը տեղեկացրել է, որ ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահները նոյեմբերի 4-ին ժամանելու են Հայաստան։ Ըստ պայմանավորվածությունների նոյեմբերի 4-ին համանախագահները հանդիպելու են Ադրբեջանի նախագահին ու արտգործնախարարին, ինչից հետո ժամանելու են Հայաստան։ Վրացական հասարակությունը ցնցված է Վրաստանի նոր վարչապետը նշանակվելու 31-ամյա Իրակլի Ղարիբաշվիլին, ով Վրաստանի ներքին գործերի նախարարն էր։ Վրաստանի վարչապետ Բիդինա Իվանիշվիլի հայտարարել է նրա անունը Իրիսկ բիզնես կենտրոնում կայացած վրացական երազանք քաղաքական դաշինքի նիստում քննարկումներ անցկացնելուց հետո։ Ղարիբաշվիլին համարվում է Իվանիշվիլու կողմնակիցն ու համախոհը։ Վերջին 8 տարվա ընթացքում, մինչ քաղաքականություն մտնելը, նա աշխատել է Իվանիշվիլու բիզնես կենտրոններում։ 2012-ին վրացական երազանքի հաղթանակից հետո Ղարիբաշվիլին նշանակվել է ներքին գործերի նախարար։ Վրաստանում իշխանապահության կնքահայր Բիդինա Իվանիշվիլին ներկայացրեց իր փոխարինողին, Վրաստանի նոր վարչապետը կլինի ներքին գործերի նախարար Իրակլի Ղարիբաշվիլին։ Իրակլի Ղարիբաշվիլին արժանի վարչապետ կլինի Վրաստանի համար։ Նա փորձ ունի նաև տնտեսության բնագավառում։ Այժմ մեր երկիրն ունի արժանի խորհրդարան, արժանի կառավարություն ու նույնքան արժանի վարչապետ։ Իվանիշվիլին որոշումը կայացրեց վրացական երազան կոալիցիայի անդամների հետ քննարկումից հետո։ Վրաստանի առայժմ գործող վարչապետը պաշտոնը կլքի նոյեմբերի 24-ին։ Նորընտիր նախագահ Գյորգի Մարգելաշվիլի երթմնակալությունից 1 շաբաթ անց, ինչպես խոստացել էր, Վրաստանի նոր վարչապետի տեկնածուն ընդամենը 31 տարեկան է, բայց վերջին 9 տարում աշխատել է Բիդինա Իվանիշվիլի հետ, եղել է նրա բարեգործական հիմնադրամի ղեկավարը։ Մենք իրար հետ կկառուցենք երջանիկ Վրաստան, կշարունակենք հետևել Իվանիշվիլի ուղին։ Շնորհակալ եմ կոալիցիայի վստահության համար։ Վրաստանում վարչապետի նոր տեխնացուի անվան հրապարակումը տարվա ամենակարևոր իրադարձություններից է, համանդրական փոփոխություններից հետո երկրի փաստացի ղեկավարը վարչապետն է։ Բիդինա Իվանիշվիլին իր փոխարինողի անունը հայտարարելով ավարտին հասցրեց 1 տարի առաջ երկրում սկսված իշխանապահության գործընթացը։ Թուրքիայի նախագահ Աբդուլլա Գյուլի եւ վարչապետ Ռեջեփ Թայիպ Էրդողանի նկատմամբ ծրագրավորված մահափորձը կանխվել է, այս մասին տեղեկացնում է թուրքական Սաբահ պարբերականը։ Էրդողանի եւ Գյուլի դեմ մահափորձ էր ծրագրել երկրում փնտրվող 10 ահաբեկչի ցուցակում ներառված Ֆերիթ Մուտլուն, ով հատուկ գործողությունների արդյունքում ձերբակալվել է։ Մահապարտ ահաբեկիչը նախատեսել էր գործողությունն իրականացնել Իզմիրում, որտեղ երկրի նախագահի եւ վարչապետի մասնակցությամբ տեղի էր ունենալու 5-րդ տեսական կոնգրեսը։ Միջազգային լուրերի հետևեք նաև տեսաշարով։
Los Angeles-ի օդանավակայանն աստիճանաբար անցնում է իր բնականոն աշխատանքին։ Հիշեցնենք, օդանավակայանում հրաձգություն էր տեղի ունեցել ԱՄՆ-ի քաղաքացի 23-ամյա Փոլ Սիանսյան, կիսաավտոմատրացանով զինված անցնելով միջազգային օդանավակայանի 3-րդ տերմինալի անվտանգության արգելապատնեշի վրայով կրակերպացել մարդկանց ուղղությամբ։ Թիրախում էին հայտնվել ԱՄՆ-ի տրանսպորտի անվտանգության տաշնային գործակալության աշխատակիցները։ Հրաձգության հետևանքով մահացել է անվտանգության 39-ամյա մեկ աշխատակից, վիրավորվել 7 մարդ, որոնցից 2-ի վիճակը ծանր է։ Տուժածները հոսպիտալացվել են, անվտանգության աշխատակիցներն արագարձականքել են։ Իրավապահները կրակ են բացել հանցագործի ուղղությամբ։ Սիանսյան վնասազերծվել ու ծերբակալվել է։ Ոստիկանության տեղեկության համաձայն վճռագործը մտադրվել էր հաշվի առդարից հետո ինքնասպան լինել։ Հանցագործությունից առաջ նա երկտող էր ուղարկել հորը, որ պատրաստվում է հեռանալ կյանքից։ Գերմանիան և Բրազիլիան ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովում հրապարակել են բանաձևի նախագիծ, որով արգելվում է ոչ իրավաչափ էլեկտրոնային տվյալների լրտեսելը, հավաքելն ու անձնական կյանք ներխուժելը։ Նշված փաստաթղթով կոնկրետ երկրներ չեն մատնանշվել, սակայն ՄԱԿ-ի դիվանագետները նշում են, որ սա ուղված է ԱՄՆ-ի դեմ, որի լրտեսական գործողություններից տուժել են առաջին հերթին հենց այս երկրների ղեկավարները։ Բանաձևում մտահոգություն է հայտնվում մարդու իրավունքների խախտման դեմ և ՄԱԿ-ի անդամ երկրներին կոչի արվում համապատասխան քայլեր ձեռնարկել։ Նախատեսվում է, որ բանաձևի նախագիծը քննարկման կդրվի այս ամսվա վերջին։ Պակիստանի թալիբներն իրենց նոր առաջնորդ են ընտրել իր դաշնությամբ, հայտնի հին Աբստամբի տեղի ունեցել, երբ ամերիկյան անաչու թռչող սարքի հարձակումից զոհվել են նախորդ առաջնորդը։ Նոր առաջնորդը Սանջե անունով հայտնի Քիան Սայիդը հաստատել են նախորդի մահը։ Նա հայտնի է դարձել անցած տարվանից, երբ հարձակվել էր բանտի վրա և ազատ արձակել 400 կալանավորի։ Տեղի նորություններից Շիրակի մարզի Արեգնադեմ համայնքում մինչ օրս չի լուծվում Քարաշեն դպրոց ունենալու խնդիրը։ 1989 թվականից հաստատությունը գործունեություն է ծավալում տնակային պայմաններում։ Գյուղի Քարաշեն, սակայն վթարային ադրբեջանական դպրոցը տարիների ընթացքում թալանվել և մաս-մաս քանդվել է։ Նոր դպրոցի հիմնում կառավարությունը Արեգնադեմցուն մշտապես խոստացել, սակայն մինչ օրս չի իրականացրել։ Հայկական դպրոցն Արեգնադեմում 1989 թվականին հիմնադրվել է ժամանակավոր կացության ըստ փայտե և միմյանցից հեռու գտնվող տնակներում։ Դրանք արդեն փտել ու բորբոսնել են արկապայմանները, հակացուցված են գործունեության համար։ Դպրոցականները անընդհատ հիվանդանում են։ Սանիտարական ոչ մի նորմայի չի համապատասխանում։ Այս ավը իմ առանձնասենյակն է, սա նախատեսված է խոհանոցի համար, բնակարանի խոհանոցն է, և տեսնեք ինչպիսի նեղ ընդամենը 10 քառակուսի էլ չկա, այսպիսի դասարան էլ ունենք։ Նման դասարաններում 53 աշակերտ է կրթություն ստանում ամռանը շոքից խեղդվելով, զմռանը մի կերպ տականալով։ Ամասիայի տարածաշրջանի այս համայնքն աչքի ընկնում խստաշունչ սառնամանիքներով, ուստի վառարաններով տնակ ջերուցելը հարցի լուծում չէ, ասում է տնօրը խոստանում, ամեն ինչ անել անհրաժեշտ ջերմություն ապահովելու համար։ Չեմ ասում գերազանց կլինի, բայց հիմա այնպես հուսով ենք, որ ինչպես 24 տարի այնպես էլ այս ծմերն ինչպես կասկածնենք։ Քարաշեն դպրոցի բացակայության պատճառով ընտանիքներ կան, որ գյուղից հեռացել են։ Տնորենն ասում է, մանկավարժների պակաս չունեն, սակայն գործնական աշխատանքներ կատարելու հնարավորությունն է բացակայում։ Սա ֆիզիկայի լաբորատորիա է համարվում, այսինքն գույքն է այստեղ գտնվում, իսկ կենսաբանության գույքն էլ մյուս դասասենյակում է գտնվում։ Սրանք էլ դեռևս է խորհրդային միությունից ադրբեջանական դպրոցի գույքն է, որ մնացել է, պահպանել ենք։ Ինչ հնարավորություն կա, անում են փորձերը, ինչ էլ որ չէ։ Քարաշեն դպրոց ունենալու խոստում Արեգնադեմցին 2000 թվականից է լսել ընտրական տարբեր կոնֆերանսների ժամանակ այն առաջին հորիզոնականում է եղել և համարվել առաջնային լուծման ենթակա։ Տարիներ շարունակ խնդիրը քննարկվել, սակայն լուծման փուլի չի հասել։ Ամասիայի նման ծայրամասային ինձ թվում է, որ այդքան էլ ուշադրության կենտրոնում չէ։ Մենք հովանավորներ չունենք, դե հովանավորներ այս կողմերի վրա չեն գալիս։ Մնում ենք, որ կառավարությունը պետք է կառուցի, այն էլ կառավարությունը առայժմս ոչ մի բան չի անում։ Լավ լուր չունի նաև Շիրակի մարզպետարանը, հստակ ասելիք չկա քննարկվող դպրոցաշինական ծրագիր, ևս ասում են 2014-ին գուցե հնարավոր լինի հարցի մեջ հստակություն մտցնել։ Արմեն Հիմինասյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։ Մարալիկն արդեն 185 տարեկան է, քաղաքն իր տոնն է նշել։ Հրապարակներից մեկում տեղադրվել աչքար բոլոր նահատակների հիշատակի հավերժության համար։ Օրը կարևորվել է նաև նրանով, որ Մարալիկն այսուհետ նոր պուրակ կունենա։ Տոնակատարությունը ամփոփվել է հրապարակում կայացած համերգով։
Տոնի մեկնարկը հյուրերը Մարալիկի քաղաքապետ Արտակ Գևորգյանի հետ ազդարարեցին փողոցային լուսավորության համար անցկացված նոր լուսակետերի բացմամբ։ Counterpart International կազմակերպության հետ քաղաքապետարանը 4 տարով հուշագիր է կնքել։ Արդեն 3-րդ տարին է համագործակցում են, որի շրջանակներում տոնական օրը 140 լուսակետ ավելացավ Մարալիկում։ Դրանք կապահովեն նոր թաղամասի Հրանտ Շահինյան երիտասարդական փողոցների լուսավորությունը։ Այնուհետ ներկաներն իրենց հարգանքի տուրքը մատուցեցին եւ ծաղիկներ դրեցին հայրենական մեծ պատերազմի եւ Արցախյան ազատամարտի զոհերի հիշատակը հավերժացնող խաչքարերի մոտ։ Կատարվեց նաեւ Եղիցի լույս հուշակոթողի բացման արարողությունը։ Մարալիկն իր 185-ամյակին ունեցավ նաև նոր պուրակ։ Տնկվեցին առաջին շիվերն ու կարևորվեց տոնի նշանակությունը։ Տոնվում է Մարալիկի 185-ամյակը։ Հիմնականում այստեղ եկել են Էրզրումի վիլայետի Բասեն Գավառի Գոմաձոր գյուղից եւ տարածաշրջանից, հիմնել են բնակավայր եւ զարգացրել, հասցրել են մինչեւ մեր օրերը։ Առասարակ մշտապես մենք փորձել ենք ինչ-որ ձևով ներգայանալի դառնալ։ Յուրաքանչյուր տոն ուրախություն է բերում։ Ու առավել եւս երբ արդեն ավանդույթ է դարձել փոքր քաղաքները մեծերից օրինակ են վերցրել եւ օր են նշել որպես քաղաքի օր։ Մեր համայնքների քաղաքների տոները այսօր շատ տրադիցիոն է դարձել եւ ես ուզում եմ որ այս Մարալիկի տոնն էլ դառնա նախ տրադիցիան, որովհետեւ շարունակեն ամեն տարի։ Եվ երկրորդը ճիշտ ասած իշքան կոմպակտ է լինում, այնքան ավելի կարծես թե ժողովրդի համար ավելի տեսանել է, ավելի ընկալել է եւ ավելի շատ մարդիկ են կարողանում մասնակցել։ Մենք փորձեցինք տոնակատարությամբ համայնքային տոնի վերաձելով ունենալ այսօրվա գեղեցիկ միջոցառումը, կատարել բացումները եւ համակարգային տոնի վերաձել եւ բոլորը որ ընդունել որ ընդունելով որպես իրենց մեծ տուն Մարալիկ համայնքը հյուրասիրեն հյուրասիրվեն։ Մեր սեղանը հուրընկալում է ձեզ մեծ ուրախությամբ եւ մեր քաղաքի տոնը մեզ բոլորիս համար մեծագույն տոներից մեկն է։ Միայն Մարալիկում է սի պատրաստված։ Տավարին մսով է։ Համեցեք։ Ու ամբողջ քարտ է։ Հիանալիա, թե համը, թե բույրը, թե պատրաստումները, մա բոլորի պատրաստասիրով։ Մարալիկցիների սերը ընդհանուր հավաքական համն է։ Չեմ կարող նկարագրեմ թե ինչպեսին, պիտի փորձեք եւ զգաք։ Ես впервые в Маралике, хотя работаю в Гюмри, не так давно. Արդեն կամ եմ Մարալիկում, թեև կար ժամանակացված ինչ աշխատում եմ Գյումրիում։ Մարալիկցիները շատ հաճելի են։ Շպտերես հյուրասեր առածեղաները ոկայում են նրանց հյուրասեր լինելու մասին։ Շատ են երեխաները, դա ես դրական եմ գնահատում։ Փոքր քաղաքները մի քիչ ավելի այսպես ինքնամփոփ են եւ իրենք իրենց մի տեսակով բոլորը ճանաչում են իրար, մեծ ընտանիքի նման են դառնում եւ շատ լավ է որ կարողանում են օր նշանակել եւ ավանդույթ սարքել։ Յուրաքանչյուր տարի նոր կերպ է փորձում քաղաքը ներկայանալ։ Հրապարակում եղավ համերգային ծրագիր։ Ելույթ ունեցան տարբեր երաժշտական եւ պարանի խմբեր։ Մարալիկցին սրտանց ուրախացավ եւ նշեց, որ սա մի ապաղաղ առօրյայից կտրվելու հնարավորություն էր։ Նազելի Էլբակյան, Արթուր Մարկարյան, Ազդարաշ։ Նոյեմբերի 2-ին կայացել է Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի Շիրակի մարզի ներկայացուցչության Անդրանիկ նիստը, որի ընթացքում քննարկվել է օրակարգային 5 հարց։ Նիստին մասնակցել են սպորտի, քաղաքային եւ մարզային կառույցների անդամները, տարբեր մարզաձևերի մոտ 80 ներկայացուցիչ, ինչպես նաեւ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի քարտուղար Հրաչյա Ռոստոմյանը։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի Շիրակի մարզի ներկայացուցչության տնօրեն Արմեն Բադեյանը ներկայացուցչության տարեկան հաշվետվությունը նախ ներկայացրեց տեսաֆիլմի տեսքով։ Այն ամփոփում էր 2012-13 թվականների ընթացքում տարբեր մարզաձևերում ունեցած ձեռքբերումներն ու նվաճումները։ Սա ուղղակի պատարիկներ էին, որտեղ աշխատանքը բավականին ձեկադարվել, թե բնական է կազմակերպչական եւ մյուս առումներով ահագին աշխատանք է թափած։ Ես եմ ուզում միանալ այն առաջարկությունները, որ հնչեցին Փարիջից, որ ներկայացան աշխատանքները գնահատել բավարար։ Այնուհետ տեղի ունեցավ օրակարգում ընդգրկված մյուս 4 հարցի քննարկումը։ Նա հարցրացվեց ՀԱՕԿ Շիրակի մարզի ներկայացուցչության կանոնադրության հարցը, թեև կանոնադրության օրինակը նախապես չէր բաժանվել ներկաներին, որպեսզի վերջիններս հնարավորություն ունենային ծանոթանալ բովանդակությանը, այնուամենայնիվ
տեղեկացվեց, որ այն բաղկացած է 6 հիմնական կետից։ Օրակարգի հաջորդ հարցը վերաբերում էր Շիրակի մարզի խորհրդի կազմի ստեղծմանը։ Մեկ առ մեկ ընթերցվեցին մարզաշխարհում իրենց գործունեության պաչքի ընկած ներկայացուցիչների անունները և ձևավորվեց ու հաստատվեց շուրջ 2 տասնյակի հասնող խորհրդի կազմը։ Հետո եկավ խորհրդի նախագահ ընտրելու բարդ ու պատասխանատու պահը։ Նախագահի թեկնածուի անուն ազգանուն առաջարկեց Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի քարտուղար Հրաչյա Ռոստոմյանը։ Առաջարկենք բոլորս պարոն Վարդավան Գրիգորյանին, ես չեմ ուզում պարոն Գրիգորյանին ներկայացնել, որովհետև դուք բոլորը էլ ավելի երկար ժամանակ եւ ավելի լավ գիտեք, եւ հաուկը եւ ողջ անձնակազմը վստահ է, որ պարոն Գրիգորյանը այս վեր նախանշված բոլոր ծրագրերը իրականության կյանքի կողմ։ Մտածում եմ, որ ակին ծանր ճանապարհ է սպասվում, որովհետև միայն գաղափարախոսության տարազմամբ դժվար կլինի որոշակի արդյունքների հասնել։ Կարծում եմ, որ հետագա արդյունավետ աշխատանքը անպայման կկազմակերպվի բարի կամ դրսևորումների օգնությամբ։ ՀԱՕԿ քարտուղարը նաև խոսեց մարզում ձմեռային սպորտաձևերի խթանմանը նպաստող գործոնների մասին։ Շիրակի մարզում կան բոլոր նախադրյալները այս մարզաձևերը զարգացնելու համար, հարկավոր է միայն կարգավորել ֆինանսական խնդիրները, ասում է Հրաչյա Ռոստոմյանը։ Մի քանի միլիոն եվրոյի ներդրումը հարկավոր, սակայն ամեն տարի առաջնականը դա դժվար է ցանել հարան ՀԱՕԿ-ի վաստակողը, այսպես ասած, կարոցումն է, որ 2.5 կիլոմետր երկարությամբ դա առաջի քայլը գնա, ուզում եմ ասեմ, որ ապամեն նաև ձմեռային մարզաձևերը։ ՀԱՕԿ քարտուղարն առաջնահերթ համարեց նաև մարզի համայնքներում տարբեր մարզաձևերում աչքի ընկած մարզիկներին ամեն կերպ աջակցելու խնդիրը։ Վերջիններից պարապմունքներն անցկացնելու համար անհրաժեշտ է ապահովել համապատասխան պայմաններ, ասաց Հրաչյա Ռոստոմյանը, ավելացնելով, որ հենց այդ նպատակով է Գյումրու օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջի տարածքում կառուցվում մարզադպրոց։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ ՖԻԴԵ-ի նոյեմբեր ամսվա վարկանիշային աղյուսակում շախմատի Հայաստանի հավաքականը եզրափակում է լավագույն հնգյակն իրենից առաջ թողնելով Ռուսաստանին, Ուկրաինային, Չինաստանին ու Ֆրանսիային։ Փոխարենը մեր թիմը գերազանցում է այնպիսի շախմատային տերությունների, ինչպիսիք են Հունգարիան, Միացյալ Նահանգներն ու Հնդկաստանը։ Նշված վարկանշային աղյուսակը կազմելիս ՖԻԴԵ-ն հաշվի առնում երկրների 10 լավագույն գրոսմայստերների ու միջազգային վարպետների գործակիցների միջին վարկանշային ցուցանիշները։ Հայաստանը ներկայացնում է 36 գրոսմայստեր ու 23 միջազգային վարպետ։ Օրվա և շաբաթվա լրահոսը սպառված է, ձեզ մաղթում եմ հաճելի օրեն անցկացնել, կիրակնօրյա հանգիստ է, հաջողություն և ամենայն բարիք։